Պետք է համաձայնեցնենք, թե ով է առաջինը խոսելու։ أن نتفق من سيبدأ بالتحدث أولا. Your Highness, Mr. President of United Ձերդ Գերազանցություն Արաբական Միացյալ Էմիրությունների պարոն նախագահ, Bin Zayed Al أخي Nahyan, العزيز محمد بن زايد آل members نهيان، of the judging committee, ladies and أعضاء gentlemen. لجنة التحكيم الكرام First of all, I'd like to والجمهور. express my gratitude to أولا Նախ եւ առաջ իմ երախտագիտությունն եմ հայտնում դատավորների հանձնաժողովին այս մրցանակի համար։ honor for me to receive award لاستلام which هذه Մեծ պատիվ է ստանալ մրցանակ, որը التي կրում է تحمل founder of اسم UAE, مؤسس دولة Արաբական Միացյալ الإمارات Էմիրությունների հիմնադիր the great երջանկա հիշատակ շեյխի անունը։ and actions Մեծն առաջնորդ, ում գործողությունները եւ տեսլականը վերափոխել են most prosperous and successful Արաբական Միացյալ Էմիրությունները աշխարհի ամենա My dear brother Sheikh Mohammed բարեկեցիկ եւ հաջողված երկրներից the մեկին։ policy of his father إلى واحدة in من development, in أكثر الدول progress, نجاحا وازدهارا في in العالم. continued modernization. Today UAE is really an Այսօր example for many Արաբական Միացյալ countries Էմիրությունները իսկապես օրինակելի է բազմաթիվ երկրների համար, թե ինչպես վերափոխել երկիրը, ինչպես փոխել, ինչպես կառուցել հասարակություն, որն ապրում է խաղաղության, ներդաշնակության մեջ, հասարակություն, որը խորը կապեր ունի իր պատմական արմատների հետ, բայց միևնույն ժամանակ հայացքը հառած է դեպի ապագա։ I'd like to express gratitude Ցանկանայի to երախտագիտություն His հայտնել Eminence, Grand Imam of Al-Azhar, նույն սրբություն Dr. Ahmed Al-Tayeb, մեծն and His իմամ Holiness դոկտոր Ահմեդ Pope Ալ-Թայեբին Leo եւ նորին for սրբություն their Հռոմի contribution to պապին, the ովքեր interreligious աջակցում dialogue են միջկրոնական and their երկխոսությանը efforts եւ to bring ջանքեր civilizations գործադրում, որպեսզի close to each other. քաղաքակրթություններն ավելի մոտ դարձնեն I միմյանց։ also express gratitude Իսկ երախտագիտություն to եմ all հայտնում the նաև colleagues բոլոր who addressed գործընկերներին, their ովքեր kind messages to the ceremony, բարի once խոսք again էին հղել այս underlining the արարողության առթիվ, importance կրկին ընդգծելով, of թե peace որքան between կարևոր է Azerbaijan խաղաղությունը and Armenia, Ադրբեջանի եւ not only Հայաստանի միջև for եւ ոչ our two միայն մեր countries, երկու but երկրների for համար, broader region. այլ նաև ողջ We were at տարածաշրջանի։ war for more than 30 years. Մենք ավելի քան 30 տարի Now պատերազմի living in մեջ էինք, peace հիմա մենք ապրում ենք խաղաղության for մեջ։ 6 months. Արդեն 6 As I ամիս է։ said many times, Ինչպես we are բազմիցս եմ ասել, մենք սովորում ենք։ learning to live in peace. Սովորում ենք ապրել I can խաղաղության tell you մեջ։ it's a special feeling. Ես կարող եմ ասել, որ We դա never առանձնահատուկ lived in peace զգացողություն է։ Մենք երբեք չենք ապրել since we խաղաղության մեջ։ became independent. Անկախություն ձեռք And բերելուց ի we վեր։ are learning fast. Մենք արագ ենք սովորում։ So last 6 months Վերջին 6 since the historical ամիսներին summit in Washington, Վաշինգտոնում կայացած hosted by պատմական US գագաթնաժողովից President հետո, որը Donald Trump, հյուրընկալեց ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ was the Տրամպը, months of partnership, cooperation գործընկերության, and movement համագործակցության towards միջոցով մենք long-lasting and շարժվում ենք eternal տևական peace. եւ մշտական I'd like խաղաղության also to ուղղությամբ։ Ես express կցանկանայի նաև gratitude to երախտագիտություն հայտնել President of United States, ԱՄՆ-ի Donald Trump, նախագահին Դոնալդ for his Տրամպին, contribution to peace between Azerbaijan and Ադրբեջանի եւ Armenia. Հայաստանի միջև խաղաղությանը He hosted a աջակցելու trilateral համար։ Նա summit եռակողմ գագաթնաժողով on 8 August հյուրընկալեց 2025, 2025 թվականի օգոստոսի which 8-ին, resulted որի արդյունքում in initialing a peace նախաստորագրվեց agreement between Armenia and խաղաղության համաձայնագիրը Azerbaijan Հայաստանի եւ and Ադրբեջանի signing the միջև joint եւ declaration, ստորագրվեց համատեղ and President հռչակագիր։ Trump also signed it Նախագահ Թրամփը as a նույնպես այն witness, ստորագրեց որպես thus վկա։ putting an end Այդ to a կերպ long-lasting, վերջ three-decade դնելով plus 3 տասնամյակ bloody, deadly երկար տևած conflict. արյունահեղ եւ մահաբեր These 6 months, հակամարտությանը։ as I Այս 6 said, ամիսներն, ինչպես ասացի, were very important for շատ development կարևոր էին of our զարգացման համար, մեր relations. We not հարաբերությունների only զարգացման համար։ lifted Մենք ոչ միայն restrictions on վերացրեցինք cargo սահմանափակումները transportation through բեռնափոխադրումների Azerbaijan համար to Armenia, Ադրբեջանի միջոցով but դեպի also Հայաստան, այլ started նաև սկսեցինք to export oil products to արտահանել Armenia. In other նավթային words, in these ապրանք 6 դեպի months, Հայաստան։ Այսինքն, այս 6 we ամիսների started ընթացքում մենք սկսել cooperation. ենք We are now համագործակցել։ increasing our trade Այժմ մենք relations. ավելացնում ենք մեր And this առևտրաշրջանառությունը morning I եւ met my առավոտյան ես Armenian colleague and we հանդիպեցի իմ discussed հայ how գործընկերոջ to հետ ու move մենք forward. քննարկեցինք ինչպես And առաջ definitely շարժվել եւ today's միանշանակ է, award որ ceremony այսօրվա and appreciation of մրցանակաբաշխությունը our եւ մեր efforts ջանքերի այս by this գնահատումը distinguished judging այսպիսի committee պատվարժան and all our դատավորների friends հանձնաժողովի եւ մեր is very բոլոր encouraging. բարեկամների կողմից շատ քաջալերող է։ I think that our example Կարծում եմ, որ should be մեր օրինակը, learned and օրինակից պետք է դասեր taken առնել, as a roadmap որպես for ճանապարհային those who are քարտեզ still at ընդունել war. նրանց Our համար, ովքեր example դեռ պատերազմում demonstrates են։ that peace is Մեր possible օրինակը ապացուցում է, որ despite խաղաղությունը long-lasting հնարավոր է, conflict, չնայած despite երկար տևած sufferings, հակամարտությանը, չնայած and տառապանքին despite եւ mutual չնայած untrust. Peace is փոխադարձ possible when there is a անվստահությանը։ strong Դա հնարավոր է, political երբ will կա from both ուժեղ sides քաղաքական կամք and when երկու this կողմերի մոտ, process եւ is երբ այս supported գործընթացին by friendly countries աջակցում են and բարեկամ by երկրները international community. եւ միջազգային And հանրությունը։ my last point Եվ իմ վերջին about ասելիքը this վերաբերում award է ceremony այս here in Abu Dhabi, I մրցանակաբաշխությանը, որն think այստեղ Աբու Դաբիում է it is կայանում։ symbolic Ես of Այն խորհրդանշական եմ համարում, քանի որ բանակցությունների վերջին շրջափուլը Հայաստանի և Ադրբեջանի միջև տեղի ունեցավ այստեղ, նախորդ տարվա հուլիսին, Վաշինգտոնի պատմական գագաթնաժողովից միայն մեկ ամիս առաջ։ Այսինքն այստեղ Աբու Դաբիում մեր եղբայր Շեյխ Մոհամեդի աջակցությամբ մենք վերջնական համաձայնության եկանք խաղաղություն հաստատելու մասին և հետո այն պաշտոնական դարձրեցինք Վաշինգտոնում։ Այս խորհրդանշական պահն այսօր օդում թևածում է։ Ես կրկին երախտագիտություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր որոշում կայացրեցին մեզ հանձնել այս պատվաբեր մրցանակը, հեղինակավոր մրցանակը, և բոլոր նրանց, ովքեր մեզ օգնեցին հասնելու խաղաղության։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն, մեծարգո գործընկերներ, պատվարժան հյուրեր, տիկնայք և պարոնայք։ Այն, ինչ կատարվում է հիմա այստեղ, անհավատալի է։ Ադրբեջանի և Հայաստանի առաջնորդները միավորվել են կիսելու մարդկային եղբայրության Զայեդ պատվավոր մրցանակը՝ ի նշանավորումն Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքված խաղաղության համաձայնագրի։ Վերջին գրեթե 40 տարիների ընթացքում երբեք չէիք տեսնի խաղաղություն, Հայաստան, Ադրբեջան բառերը միասին։ Եվ նույնիսկ եթե այս բառերը միասին օգտագործվեին, դա ըստ էության կնշանակեր ինչ-որ անհավանական բան։ Ահա թե ինչու այն, ինչ տեղի է ունեցել 2025 թվականին և տեղի է ունենում հիմա, անհավանական է։ Սակայն այս արարողությունը միայն խաղաղության համաձայնագիրը տոնելու մասին չէ։ Այն նաև Հայաստանի և Ադրբեջանի կողմից այն փաստի հաստատումն է, որ հակամարտության էջը փակ է։ Հակառակ դեպքում անիմաստ կլիներ Ադրբեջանի նախագահի կամ ինձ համար գալ այստեղ և արժանանալ այս պատվին։ Սա նաև միջազգային հանրության աջակցության դրսևորում է, քանի որ որոշումը կայացվել է դատավորների կոմիտեի կողմից, որի կազմում ընդգրկված են աշխարհի տարբեր ծայրերից բարձր հարգանքի արժանացած անդամներ, և ես կցանկանայի երախտագիտությունս ու գնահատանքս հայտնել դատավորների կոմիտեին։ Հարգելի ընկերներ, ձեր որոշումն անկասկած ամրապնդում է խաղաղությունը մեր տարածաշրջանում, ինչի համար շնորհակալ ենք ձեզ։ Այս մրցանակը հիմնադրվել է Նորին Գերազանցություն Ալ-Ազհարի գերագույն իմամի և Նորին Սրբություն Հռոմի Պապի համատեղ ջանքերով։ Այս փաստը խորհրդանշում է մահմեդական և քրիստոնեական աշխարհների աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությանը։ Տիկնայք և պարոնայք, անհավատալի բաները տեղի են ունենում, երբ կա հավատ, նվիրվածություն, տեսլական և իմաստություն։ Կարծում եմ, խաղաղության համաձայնագիրը կնքվեց, քանի որ Հայաստանն ու Ադրբեջանը հասկացան, որ հակամարտությունը պետք է դադարեցվի հիմա, հակառակ պարագայում այն երբեք չի դադարեցվի, բերելով նորանոր տառապանքներ երկու երկրներին և ժողովուրդներին։ Սակայն չնայած մարդկային եղբայրության Զայեդ մրցանակը պաշտոնապես հանձնվում է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներին, այն հիրավի մեր ժողովուրդների ձեռքբերումն է։ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները համարձակ քայլեր են ձեռնարկել, բայց մեր ժողովուրդների նոր ապագա ընտրելու պատրաստակամությունն է, որ իսկապես հնարավոր է դարձնում պատմական այս պահը։ Հետևաբար այս մրցանակը նույնքան կարևոր է յուրաքանչյուր հայի և ադրբեջանցու համար, ովքեր համարձակություն են ունեցել ապավինել խաղաղությանը։ Եվ ես կցանկանայի շնորհակալություն հայտնել մեր երկու ժողովուրդներին այն ընկալման համար, որ անցյալը փոփոխման ենթակա չէ և այն մեր հնարավորություններից դուրս է։ Հետևաբար մենք չպետք է կենտրոնանանք այն բանի վրա, ինչը մենք չենք կարող փոխել։ Մենք պետք է կենտրոնանանք մեր ազգերի համար խաղաղ և բարգավաճ ապագա կերտելու վրա։ Սա հեշտ ճանապարհ չէ, որովհետև կա մեծ անվստահություն, հոռետեսություն, զայրույթ և նույնիսկ ատելություն։ Հակամարտության ընթացքում շատերը մահացել են, և շատ սգացող ընտանիքներ այժմ հետևում են այստեղ տեղի ունեցողին։ Նրանցից ոմանք հնարավոր է այս իրադարձությունը համարեն անտեղի, բայց տառապանքների շարունակությունը ոչ թեթևացում է, ոչ էլ հարգանքի նշան նրանց համար, ովքեր տառապել են։ Սպանությունների շարունակությունը ոչ թեթևացում է, ոչ էլ հարգանքի նշան նրանց համար, ովքեր սպանվել են, և նրանց հարազատների համար։ Խաղաղությունը բոլորի համար միակ մխիթարությունն է։ Խաղաղությունը զոհերի նկատմամբ ամենամեծ հարգանքն է։ Գերազանցություններ, տիկնայք և պարոնայք, Զայեդի մարդկային եղբայրության այս պատվավոր մրցանակը ստանալու նշանակալի առիթով կցանկանայի խորին երախտագիտությունս հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին, ում անձնական ներգրավվածության և խաղաղության իդեալին նվիրվածության գործոններն էին հիմնական գործոնները Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի կնքման համար, և հուսով եմ, որ մենք պատիվ կունենանք ներկա գտնվել նրան Նոբելյան խաղաղության մրցանակը ըստ արժանվույնս շնորհելու արարողությանը։ Մի բան, ինչին նա արժանի է։ Շնորհակալություն և թույլ տվեք հատուկ երախտագիտությունս ու հարգանքս հայտնել Նորին Մեծություն Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ շեյխ Մուհամեդ բին Զայեդ Ալ Նահյանին և այս գեղեցիկ երկրի հիմնադիր հայր, երջանկահիշատակ և պատվարժան շեյխ Զայեդ բին Սուլթան Ալ Նահյանին։ Շատ շնորհակալություն։